Սահմանային իրավիճակը Ռոզանա ջան, կներես, սիրելի, դու ես արձակուրդի մեջ էր, արձակուրդի ֆիգուրը արդեն երկու բարձրացած Սահմանային իրավիճակին պարոն Քոչարյան կանդրադառնակ պարբերաբար կրակոցներ են հնչում նաև բնակավայրերի ուղությամբ ունենք նաև վնասներ քաղաքացիներին այո ինչպես է սահմանակ ապակիները կվերանորոգենք եւ ամեն ինչ կանենք որպեսզի նման կրակոցները ունենան գնահատվելու հնարավորություն նույնիսկ նաև ევրոդիտորտների մակարդակով եւ հասնենք նրան որ կրակոցներ չլինեն։ Հիմա կրակոցները անկանոն եւ աննիմաստ եւ աննպատակ են։ Շատերը կփորձեն հասկանալու բան քոչային որևէ կրակոց։ Դրա եթե անհրաժեշտ լինի իհարկե կփորձեն։ Դուք ինչով եք բացատրում այս լարվածությունը բան քոչային։ Հիստերիկ դրսևորումն է։ Էս պատճառով աննիմաստ երևի կարող է այնտեղ մյուս կողմում կանգնածները ասենք թե այդ օրը որոշել են անկանոն կրակներ ուղարկեն մեր բնակավայր ուղությամբ։ Էդը շատ է եղել, ոչ մի բանի հետ կապ չունի։ Ապրիլի 5-ի հանդիպման հետ կապ չունի կրակոցները։ Ոչ։ Իսկ պան Քոչարյան, դուք տեսնում եք, որ Բաքվում փորձում են տանել էսկալացիայի, այսինքն որպեսի ռազմական գործողություններ սկսեն։ Ոչ, դեռ չեմ տեսնում։ Պան Քոչարյան, իսկ Ադրբեջանի պահված կտեսնենք։ Այո, երբ որ կտեսնենք, կարծում եմ, որ այս հարցերը էլ չեն առաջանա, մենք անցնենք լիարժեք պաշտպանության մեր բնակավայրերին։ Իսկ ինչ հարցեր ուզում այդ դեպքում հիջի մեջ կազմակերպել։ Ոչ։ Պան Քոչարյան։ Իսկ Ադրբեջանի ձեռագիրը խաղաղության գնացող պետության ձեռագիրը։ Չի փորձում դիտել։ Ես ձեռագիր չեմ տեսնում։ Խանգարողները ավելի շատ են եւ միայն Ադրբեջանը չէ։ Խանգարողները նաեւ երկրի ներսում կարող են գտնվել։ Պարոն Քոչարյան, ապրիլի 5-ին շատ մեծ սպասումներ էին ձևավորվել այդ բրյուսելյան հանդիպումից եւ տնտեսական էր իհարկե օրակարգը, բայց ամեն տնտեսական օրակարգ նաեւ քաղաքական է։ Արդյոք ինչպես ընդդիմությունն է պնդում, այդ հանդիպումները գրկվում են Ադրբեջանին, Ռուսաստանին, ինչ որ էսկալացիոն երևույթներ։ Դա ընդդիմության ցանկություն նա իրականում այդպեսի լարվածության օջախ պետքա չլիներ լարվածության օջախի մասին մենք ավելի շատ ենք խոսում քան պետք է խոսեն հանդիպումից հետո Պարոն Քոչարյան դուք ասացիք ինչ կարող են տալ մի վարքյան ազատություն այդքան իրավասություն չունի բոլորին արքելափակի դիտեն դե թողեք որ ասացիք երկու հարց ես արդեն 4 հարցի պատասխանել եմ Պարոն Քոչարյան իսկ ինչ ես խնդրում եմ ներկայացեք ամեն մեկը կենտրոն հերոստանգերությունն է Ղարիբյան Պարոն Քոչարյան ինչ արդյունք են տալիս եվրամիության դիտորդների արձանագրումները դրական առումով որովհետև օրինակ ընդդիմախոսները ասում են արձանագրեցին հետո Անդիմախոսները, որ ասում են հետո, իրանք մոռանում են, որ արձանագրումները մնայուն փաստեր են։ Եվ ցանկացած պահի, երբ որ մենք ունենանք այդ հնարավորությունը, այդ արձանագրումները կօգտագործենք։ Ժամանակին պատկերացնում եք, երբ որ ՄԱԿ-ի բանաձևերը ընդունվում էին, մենք ասում ենք ՄԱԿ-ի բանաձևը հետո, բայց 44 օրյա պատերազմի ընթացքում եւ հետո պարզ դարձավ, որ մեզ աջակիցներ չկան, որտեղ գոյություն ունեն այդ բանաձևերը։ Հիմա երբ որ մենք ասում ենք խաղաղության պայմանագրի շուրջ աշխատանքները պետքա լինեն անխոչընդոտ, դա նշանակում է, որ այդ արձանագրումները իրանք անելու են իրենց գործը, երբ որ սեղանի շուրջ նստելուց կասեն, գիտեք ինչ, նայեք, մշտադիտարկող մենք գուցե տեխնիկական սարքերով չենք անում, բայց Եվրամիությունը արդեն 209-ից ավել դիտորդներ ունի եւ կարող է ավելացնել։ Եվ այդ ավելացնելու պայմաններում ամեն մի արձանագրում ունի իր արժեքը, որտեղ դա արդեն ձևակերպված փաստեր են, որոնք հաստատվում են հավաքական, ուրեմն, փաստարկման միջավայրում։ Պարոն Քոչարյան, Ռուսաստանն ասում է, Եվրամիության դիտորդները արդեն վերածվում են նատոյական ուժերի Հայաստանում։ Մի քիչ Ռուսաստանը շատ Տիկին Զախարովան ասել, կարծում եմ Գուրգեն Մելքոնյանը այդ հարցին պատասխանել։ Պարոն Քոչարյան, պատասխանեք հիմա իմ հարցին, ասացիք հիստերիա է այն ինչ անում է Ադրբեջանն այսօր սահմանի։ Նո, հիստերիա բառը կարող է շատ կոպիտ եմ ասել։ Դա գործողություններ են, որը որ որևէ իմաստ չի արձանագրում։ Անիմաստ։ Ինչ հարց է ուզում լուծել, եթե ոչ մի հարց, գործողություններ։ Ոչ մի հարց, ոչ մի հարց չի լուծում։ Ընդամենը կրակոցներ են, որը պետք է արգելել նույն դիտորդների, հա, գործողությունների շնորհիվ, որ այդ կրակոցներն էլ չլինեն, որովհետև եթե կրակոց կա, ապա սեղանի շուրջ նստածները չեն կարող իրենց աշխատանքի բուն փուլերին մոտենալ։ Իսկ արևմուտքը հնարավոր է ծավալվել։ Ինչպես կարող է ծավալվել այդպիսի վերլուծություն կա։ Տեսնում եք։ Գիտեք ինչ, հիմա դուք ասում եք, վաղը կարող է պատերազմ լինի։ Իսկ ասենք դուք պատկերացնում եք, որ Իսրայելը հրթիռակոցի Իրանի ուրեմն հյուպատոսարանը Սիրիայում։
Դե ո՞ր չեք պատկերացնում։ Հիմա դուք ինձ հարց եք տալիս, կարո՞ղ ծավալվի։ Եթե ծավալվի, ուրեմն կծավալվի, մենք էլ կպաշտպանենք մեր սահմանները։ Հիմա չի ծավալվում, դուք ասում եք, կարո՞ղ է ծավալվի, կարո՞ղ է ծավալվի։ Եթե ծավալվի, ուրիշ ռեժիմ է գտնվում մեր երկիրը, եթե չի ծավալվում, այլ ռեժիմ է։